ուղիղ 11:41 րոպեին 22 տարի առաջ տեղի ունեցավ այն, որի հետ կապված հիշողությունները մինչև հիմա էլ շարունակում են ցնցել ամբողջ Հայաստանը եւ Գյումրին։ Որքան էլ ծանր է գիտակցելը, կյանքում ամենադժբախտ իրադարձություններից հետո է, որ մարդ հավաքում է իր վերջին հույսերը եւ փորձում կրկին ապրել։ Ոչ թե աղետի, այլ զարգացող գոտի Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի ձևակերպումն է։ Նրանք արդեն 5 տարի փորձում են Գյումրին վերածել տեխնոքաղաքի։ Սիլիկոնային հովիտ ստեղծելու համար ամեն տարի ևս 5 տասնյակ երիտասարդ է միանում գործին։ Արդեն այլընտրանքային Skype և online ծրագրերի հեղինակները 3 կայք են պատրաստել Նյու Յորքի համար։ Ամալյան անկեղծանում է 5 տարի առաջ, երբ բացվում էին կենտրոնի դռները, ոչ ոք չէր հավատում, որ այստեղ զարգանալու է վիրտուալ կյանքը։ Հիմա ավելի քան վստահ են, որ Գյումրին կդառնա տեխնոքաղաք։ Մեզ մոտ չնայած երկրաշարժ է եղել, բայց եղել է նաև վերածնունդ, ու հիմա մենք չենք ասում աղետի գոտի, եւ մենք մեր խոսքի մեջ նշում ենք, որ մենք զարգացող գոտի ենք։ Հետ բուհական կրթություն ստացած IT մասնագետների 80%-ը հենց Գյումրիում է տեղավորվել աշխատանքի։ Մինչև հիմա Երևանից էին գալիս դասավանդում։ Սեպտեմբերից արդեն կենտրոնի շրջանավարտները կդասավանդեն։ Նաև գյումրեցի մասնագետները գնում են մարզից մարզ և վիրտուալ դասընթացներ կազմակերպում։ Գյումրիի վերածնունդը գեղեցիկ շենքերից բացի, նաև նոր գաղափարներով ու նոր մտածելակերպով է կերտվում։ Վստահ է նոր սերունդը։ Սա նոր գաղափար էր, նոր միտք էր, սա ցույց տվեց, որ իրոք գյումրեցի երիտասարդները, տաղանդաշատ երիտասարդները կարողանում են թարմացնել իրենց գիտելիքները։ Կարապետյան ամուսինները կենտրոնի ուսանողներն են։ Ռուսաստան արտագնա աշխատանքի մեկնելու փոխարեն ավետիքն ընտրեց նոր տեխնոլոգիաների վերաբերյալ ուսուցումը։ Նրանց նպատակն է հենց Գյումրիում ապրել ու աշխատել։ Երկրորդ կուրսի ուսանողներն արդեն որոշել են, փոքրիկ աղջիկն էլ կդառնան նոր կայքերի հեղինակ։ Միայն թե ընտանիքի մի համակարգիչն արդեն ունենալու է 3 տեր ու տիրակալ։ Մեր մոտ վիճաբանություններ տեղի ունենում, քանի որ համակարգիչը մեր ընտանիքում, ասենք, միակն է, ու մենք երկուսս էլ փորձում ենք սովորել ծրագրավորում, բնականաբար առաջանում են կոնֆլիկտներ, որովհետև միասին չի ստացվում երբեմն, մեկը արագ է ընթանում, մյուսը ավելի տանալ։ Պոլիտեխնիկ ինստիտուտի շրջանավարտ Ռազմիկի ձեռքի գործն է։ Ահա եւ իրենց տունը երկրաշարժից րոպեներ անց 88-ին